Սա իմ պատկերացումը։ Շնորհակալ եմ։ Ազատություն ռադիոկայան։ Պարոն Մարուկյան, դերևս արդեն տեղյակ եք, որ Գագիկ Ծառուկյանի, Արթուր Վանությանի ղեկավարած կուսակցությունները, նաև Հայաղափոխական Դաշնակցությունը հանրահավաք են կազմակերպում Ազատության հրապարակում։ Ինչ եք կարծում, հաշվի առնելով երկրում տիրող իրավիճակը, արդյոք դժգոհությունները, հանրային դժգոհություններն այնքան մեծ են, որ այս երեք ուժերին կհաջողվի հանրային լուրջ մոբիլիզացիա ապահովել իրենց շուրջ, և երկրորդ հարցը հնարավոր է, որ ինչ-որ մի փուլում Լուսավոր Հայաստանը, որպես ընդդիմադիր խորհրդարանական երկրորդ ուժ, միանա եռյակին։ Հանրավաքի հետ կապված ձեզանից եմ տեղեկանում, չգիտեմ նման բան, չգիտեմ ինչ օրակարգով է հանրավաքը հրավիրվել, ես բազմիցս նշել եմ, որ մենք համագործակցում ենք տարբեր ուժերի հետ, և միասնական որոշակի նախաձեռնություններ ենք ունենում, երբ որ մեր օրակարգերը համընկնում են։ Մինչ օրս մեր օրակարգը համընկել է Բարգավաճ Հայաստանի օրակարգի հետ, կապված սահմանադրական դատարան դիմելու, կապված կորոնավիրուսի քննիչ հանձնաժողով ստեղծելու, կապված այլ քննիչ հանձնաժողովներ ստեղծելու հետ, և դրանք հաջողությամբ են պսակվել, այսինքն ստեղծվել են այդ հանձնաժողովները, կամ դիմում է ուղարկվել սահմանադրական դատարան։ Մնացած մասով յուրաքանչյուր ուժ ունի իր օրակարգը, և ես կարծում եմ, որևէ այդտեղ ինչ-որ նոր բան չկա, որևէ ընդդիմադիր ուժ կամ ուժեր հանրահավաք են կազմակերպում են, բոլորս կհետևենք, կտեսնենք ինչ կոչեր են հնչում, որն է օրակարգը, և այլն, և այլն։ Անհրաժեշտ մոբիլիզացիա, գիտեք, ամեն ուժ ունի իր հաշվարկները, միգուցե իրենք ունեն հաշվարկներ, հարցումներ, որ գիտեն, որ քանակի մարդ կմասնակցի, այն որ դժգոհություններ կան գործող իշխանության կառավարումից, դա միանշանակ է, բայց թե դա ինչ մակարդակում է, ես ոչ հարցումներ եմ տիրապետում, ոչ էլ կարող եմ դրայից կապված հետևություններ անել, այդ դժգոհությունները մենք ենք ստանում, մեր օրակարգը նաև ձևավորվում է այդ դժգոհությունների ճնշման տակ, և այն հարցերը, որ մենք բարձրաձայնում ենք, էլի այդ դժգոհությունների հետևանք են, և յուրաքանչյուր ուժ, կրկնում եմ, իր օրակարգը ունի, հարավակա թողանեն, ինչ կա դրա մեջ։ Ես չգիտեմ ինչ օրակարգով են անում, ոնց տեսնեմ, հայտարարվի, կասեն մարդիկ, կիմանանք։ Ես ըստ էության եռյակի, այսինքն գիտեք, Հայաստանի ընդդիմության պատմության մեջ միշտ եղել են եռյակ, քարյակ, մենք խորհրդանական ուժ որպես համագործակցում ենք Բարգավաճ Հայաստանի հետ, կրկնեցի արդեն, նշեցի, թե ինչ շրջանակներում, երբ որ մեր օրակարգերը համընկնում են։ Դաշնակցության հետ նույնպես եղել են համագործակցություններ, հանդիպումներ, քննարկումներ, նախկինում էլ վերջերս եղել է որոշակի քննարկումներ, միասնական հայտարարություն ընդունելու Սևրի դաշնագրի հետ կապված, այսինքն ընկապեր կան, քննարկումներ լինում են, բայց մեր օրակարգերը, երբ որ կհամընկնեն, բնականաբար այդ օրակարգերի շուրջ կլինեն որոշումներ։ Շնորհակալ եմ։ Եթե հրապարակում հնչի իշխանության հրաժարականի պահանջ, կմիանա Լուսավոր Հայաստանը այդ օրակարգին։ Եթե Լուսավոր Հայաստանը ունենա իշխանության հրաժարականի պահանջ, Լուսավոր Հայաստանը կնախաձեռնի խորհրդանում իմպիչմենտի գործընթաց։ Լուսավոր Հայաստանը խորհրդանական ուժ է, Լուսավոր Հայաստանի ձեռքում է գտնվում ազգային ժողովի սահմանադրական օրենք կանոնակարգի մեխանիզմները, և Լուսավոր Հայաստանը կնախաձեռնի, Լուսավոր Հայաստանը չի սպասում, որ մեկը մի բան հայտարարի, վազի գնա միանա այդ հայտարարությանը։ Լուսավոր Հայաստանը ինքն է որոշում, ինչ հայտարարի, և եթե պետք լինի մեր հայտարարած կամ մեր որոշած բանի շուրջ կոնսոլիդացիա, մենք կնախաձեռնենք նաև հանդիպումներ, կգնանք այդ մարդկանց հետ, կհանդիպենք, կասենք, այսպիսի օրակարգ ունենք, եկեք այս օրակարգը առաջ տանենք։ Այդ առումով բան չկա, և մյուսը, ես գիտեք, նաև կոչերը իշխանության հրաժարականի բան, պետք է դա ունենա հստակ կառուցվածք։ Օրինակ, երբ որ ասվում է, որ պետք է վարչապետը հրաժարական տա, պետք է ասեն, ում են ուզում, որ դառնա վարչապետ, որտեղ երբ որ վարչապետը հրաժարական տա, իմ քայլը դաշինքը պետք է ընտրի վարչապետ։ Հիմա կարողա Ռոմանոս Պետրոսյանին ընտրեն վարչապետ, գոհ են այդ մարդիկ, այսինքն այդ փոփոխությունից, այսինքն պետք է հստակ ասվի ինչ է ուզվում, հա, եթե ուզում են իշխանությունը տոտալամբությամբ փոխվի, պետք է լինի արտահերթ խորհրդանական ընտրություններ, Հայաստանը խորհրդանական երկիր է, այսինքն ամեն հրաժարական պետք է բացվի իր մեխանիզմով, հա, ճանապարհային քարտեզ պետք է ներկայացվի, ինչ են ուզում, մինչև որ ես չգիտեմ ինչ է արվում այդ ուղությամբ,
Մենք գիտեք 3 նախարարի հրաժարականի հարց են կանոնակարգորենքով նախաձեռնել եւ միակ խմբակցություն են որ դա արել ենք։ Եվ դա գալիս է ժողովրդի դժգոհությունից, այսինքն գեներացվում է դժգոհություն, ուսումնասիրում ենք գործունեությունը, նախաձեռնում ենք։ Հիմա գիտեք կորոնավիրուսի կառավարման հետ կապված մենք լուրջ մտահոգություններ ունենք, կորոնավիրուսի ճգնաժամի կառավարման հետ կապված։ Եվ ստեղծել ենք քննիչ հանձնաժողով։ Ես կարծում եմ հիմա թիվ 1 խնդիրը այս պահին այնպես անել, որ եղած սխալները այլևս չկրկնվեն, համավարակի կառավարման հետ կապված, եւ այնպես անել, որ տնտեսության, սոցիալական առումով նաեւ մեր ժողովուրդը որքան որ տուժել է այս կորոնավիրուսի համավարակի հետ կապված, սամանների փակ լինելու հետ կապված, այս վնասները չեզոքացնել, նվազեցնել, մարդկանց խնդիրները լուծել։ Մեզ համար հիմա առաջնահերթությունը այս համավարակի կառավարման հետ կապված, որովհետեւ աշխարհով 1/3 ալիքի ահազանգ կա, ես հիսուն եմ, որ Հայաստանում դա չի լինի, որովհետեւ մենք շատ ծանր ենք տարել կորոնավիրուսի հետ, այլ երկրորդ ալիքի խնդիր չենք ունենա, բայց երբ որ աշխարհում դա լինի, դա նշանակում է, որ աշխարհի գլոբալ տնտեսությունը շարունակելու է ուժվել, եւ հետեւաբար Հայաստանի տնտեսությունը անմասն չի մնալու, շարունակելու է ուժվել։ Եվ Հայաստանը արդյոք ճիշտ քաղաքականություն է վարում այս առումով, մինչեւ այսօր սխալ քաղաքականություն է վարվել նաեւ տնտեսական։ Այսինքն մենք ասել ենք մարդկանց փող տվեք, պետությունը բանկերին է փողը տվել, բանկերին է հարստացրել։ Մենք ասել ենք, երբ որ կարանտինը այդ ժամանակ բացի բիզնեսներից ընտանիքներին փող տվեք, որ տանից դուրս չգան կարանտինը պահեն, դա էլ չի արվել, դուրս են եկել, հետո տնտեսությունը վերաբացվել է, որպեսզի փող չտան։ Ուզում ասեմ, հիմա եթե մենք նույն ալիքները ունենանք, գոնե մենք պետք է հետևենք, որ սխալները չկրկնվեն։ Մեր օրակարգում հիմա առաջնահերթ սա է։ Նաև կուսակցաշինության աշխատանքներ, մարզային կառույցների ձևավորում, թարմացում, նախապատրաստություններ։ Առանձին նախարարների հրաժարականների հարց դնմեք, բայց ընդհանուր իշխանապողության հարց իր օրակարգում Լուսավոր Հայաստանը չունի։ Ունի, ընդհանուր իշխանապողության հարց ունի, դա ապագա խորհրդանական ընտրությունների հարց է, եւ այդ հարցը պետք է լուծել խորհրդանական ընտրություններով։ Եվ մենք կարծում ենք, որ այո, երբ որ կլինի խորհրդանական ընտրություններ, հիմա գրաֆիկով 23 թվականին, Հայաստանում 23 թվականին պետք է լինի իշխանապողություն։ Հայաստանում պետք է իշխանությունը փոխվի։ Եվ այս իշխանությունից իմ ակնկալիքն այն է, որ այս իշխանությունը հանգիստ իշխանությունը հանձնի ընտրությունների միջոցով։ Ես ուրիշ մեծ գլոբալ ակնկալիք այլևս չունեմ այս իշխանությունից։ Ես ակնկալում եմ, որ իշխանությունը չի կերցի ընտրություններ, ադմինիստրատիվ ռեսուրս չի կիրառի, չի օգտվի այս սուպերվարչապետական համակարգից, եւ եթե պարտվի ընտրություններում, իշխանությունը կհանձնի խաղաղ, եւ Հայաստանում առաջին անգամ տեղի ունենա խաղաղ իշխանապողություն ընտրությունների միջոցով։ Ես իշխանության հիմա միսիան, պատմական միսիան դա է լինելու։ Եթե այդ պատմական միսիան ձախողի ես իշխանությունը, այդ ժամանակ արդեն ես բնականաբար այլ կոչեր եւ այլ օրակարգերի մասին կխոսեմ։ Պարոն Մարուկյան, այսինքն արտահերտ ընտրությունների հավանականությունը բացառում եք։ Ես մեծ քաղաքականության մեջ ոչ մի բան չեմ բացառում, բայց որպեսզի լինի արտահերտ խորհրդանական ընտրություններ, գոնե մի 200,000, 300,000 մարդ պետք է դուրս գա այս շենքը գրավի, որտեղ էս խորհրդանը ծրել ուրիշ տարբերակ չկա։ Հենց կգան, կխոսանք այդ թեմայով։ Լիպսի Մեջերբեջան, խնդրեմ։ Պարոն Մարուկյան, Վիտալի Բալասանյանը երեկ լրագրողների հետ զրույցում ասել է, որ Հայաստանի եւ Արցախի իշխանությունները վտանգավոր քաղաքականություն են վարում արտաքին եւ ներքին քաղաքականության առումով, որ ձախողումներ կան բոլոր ոլորտներում՝ կրթություն, Ղարաբաղի հարց, կորոնավիրուսի դեմ պայքար եւ այլն, ու Նիկոլ Փաշինյանը չպետք է սպասի, որ բողոքի ալիք հասունանա, պետք է ինքը կամովի հեռանա։ Ինձ հետաքրքրում է, նախ դուք կիսում եք այս տեսակետը թե ոչ, եւ հաշվի առնելով, որ դուք մենակ նախարարների հրաժարական եք պահանջում, ոչ թե Նիկոլ Փաշինյանի, արդյոք գտնում եք, որ Նիկոլ Փաշինյանը լավ է աշխատում միայն իր թիմն է, այսպես ասած, տանուլ տալիս դրա համար, թե Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը բարձր է, վախենում եք, այսպես ասած, իր դեմ դուրս գալ, որովհետև նաև դուք էլեկտորատ կկորցնեք։ Շնորհակալություն։ Նախ ուզեմ ասեմ, այնքան որքան մենք դուրս ենք եկել Նիկոլ Փաշինյանի դեմ ոչ իշխանության դեմ, ոչ մի ուժ դուրս չի եկել, ոչ մի ուժ։ Ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ։ Այդաբար այդ վախեր, ովքեր որ ունեն, այդ ուժերը կարող ունեն վախեր, մենք ոչ մի վախ չունենք։ Ինչ հրաբերում է պարոն Բալասանյանի հայտարություններին, ապա նա կրկնում է Լուսավոր Հայաստանի հայտարությունը այն առումով, որ բոլոր ոլորտներում կան ձախողումներ, կարող եմ նաև ցույց տալ ժամանակագրական մեր հայտարությունները, որ բոլոր արձանագրումները այսօր որ արվում են տարբեր ուժերի կողմից, դրանք կրկնում են Լուսավոր Հայաստանի հայտարությունները սկսած մարտ ապրիլ ամսից։
Ինչ հրաբերում է, որ պետք է իր կամքով հեռանա, կրկնում եմ, որ իր կամքով հեռանա, թեկնածու ունեն իմ քայլը դաշինքից, թողանունը տան իմանանք, որտեղ որ իր կամքով հեռանա, պետք է իմ քայլից մեկը ընտրվի վարչապետ, ուզում եմ իմանալ, էլի, ես ինքս չեմ պատրաստվում այս մեծամասնության հետ վարչապետ աշխատել, ես ինձ հանեք, նայենք տեսնենք ուրիշով կա, թողանունները տան, շնորհակալ եմ. Այլ հարցեր, ներկայացեք, խնդրում եմ. Երևան Թդեյ, Սյուզի Բադյան, պարոն Մարքյան, հետարքիր բան է ստացում, դուք պաստորեն դժգոհ եք նախարարների աշխատանքից, դուք զգուշաբար գնահատական չեք տալիս ամեն դեպքում վարչապետի աշխատանքին, դուք ասում եք բոլոր ոլորտները ծանր վիճակում են, եւ ասում եք, բայց ոչ չենք տալիս գնահատական. Չէ, դուք ասում եք, ես իրա երեսին եմ այդ գնահատականները, ուզում եք երիտուներս ուղարկեմ ձեզ, նայեք, ոլորտները ծանր վիճակում են, մենք մինչև 23 թիվը պետք է սպասենք ավելի ծանրանա, այսինքն եղածն էլ կորցնենք ու սպասենք հերթական ընտրություններին, այսինքն արտահերթ ընտրությունները հնարավոր է իրավիճակ փոխեն, եւ որ դեպքում դու կմիանայիք այսօր փողոց դուրս եկող մյուս 3 ուժերին, ուրեմն այսօր դեռ փողոցում ոչ մի ուժ չկա, սա մեկ, երկրորդը մենք, երբ որ ասում ենք բոլոր ոլորտները ձախողված են կամ թվարկում ենք, թե որ ոլորտներն են ձախողված, դա ասում ենք Փաշինյանին, եւ ասում ենք կոնկրետ կորոնավիրուսի հետ կապված Փաշինյանին, Պարետատանը, տվյալ ոլորտները կառավարող նախարարներին եւ անձամբ իրան, եւ ես միշտ ասել եմ, օրինակ եթե որ քննադատում եմ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանին, ասում եմ Նիկոլ Փաշինյանն է մեղավոր, ասում եմ Նիկոլ Փաշինյանն է մեղավոր, ունի ես ձևի քաղաքապետ, որ ինքն է բերել ես քաղաքապետին, նույնը վերաբերում է բոլոր նախարարներին. Ինչ հրաբերում է իշխանության ամբողջական կազմի հրաժարական պահանջելը, սա Հայաստանի ընդդիմադիր դաշտի ժառանգությունն է, որը երբևէ մի չտեղել է, քանի որ ես երկար ճանապարհ ունեմ անցած այս առումով, ես դա տեսել եմ, անգիր գիտեմ դա ինչ է, այն որ ամեն օր մի բան են ասում ու այդ խոսքը արժե զրկում են, երբ որ ես ասեմ, որ պետք է հրաժարական տա, պետք է հրաժարական տա, բայց երբ որ ես դա ասեմ, պետք է ասեմ այն ժամանակ, երբ որ կլինի նման համաժողովրդական պահանջ. Եթե կա նման համաժողովրդական պահանջ, 200,000, 200,000 հոգի պետք է գա այս խորհրդանը սրբի տանի։ Հա, դե որ դե մենք ձևավորում ենք այդ պահանջը մեր ամենօրյա գործունեությամբ։ Հիմա մեր ամենօրյա գործունեության արդյունքում ես ասացի, երբ ենք տեսնում իշխանապահությունը։ Եթե ինչև այդ դա կլինի օրակարգ որպես այդպիսին, ես ասում եմ, առաջինը մենք կնախաձեռնենք, ոչ թե կսպասենք տենանք մեկը հայտարարեց, վազենք գնանք միանանք իրան։ Մնացած մասով վատ են աշխատում եւ վատ կառավարում։ Այո, բոլոր ոլորտներում կան ձախողումներ։ Բայց մենք իշխանապահություն չենք պահանջելու, սպասում ենք ժողովրդը իրենք։ Դուք նույնիսկ նույնն եք կրկնում։ Իշխանության պահանջելու ումից եք պահանջում։ Հասկանում եք ինչ աբսուրդ է, նայեք։ Հա, դեմեք մենք մեր գործունեությամբ դա ամենօրյա ռեժիմով անում ենք։ Նենց ոնց որ մենք ենք անում, ոչ մի ուշ չի անում։ Այսինքն մենք նոր Հայաստանի մտածողության տրամադրության մեջ ենք։ Ես տեսել եմ վերջին 10 տարում ինչքան են իշխանության հրաժարականը պահանջել, ու դանից ոչ մի բան չի եղել, դա ուղղակի անիմաստ, դա անիմաստ բարախաղ է դարձել, եւ այն ժամանակ եղել է նախագահական կառավարում, եթե այն ժամանակ նախագահական կառավարում էր, օրինակ նախագահ հրաժարական տար, պետքա լիներ ընտրություններ, մարդիկ պետքա գնային ընտրեին նախագահ, հիմա որ վարչապետ հրաժարական տա, չի լինելու ընտրություններ, ես էլ ասում եմ, որ չի լինելու ընտրություններ, ես 88%-ով ընտրելու են վարչապետ, ում են ընտրելու, ավելի լավ մեկին են ընտրելու, քան այսօրվա վարչապետն է, թող անունը ասեն, ով որ առաջարկում է, բարդ եմ բացատրում ես, շատ պարզ եմ, չէ ասում, այսինքն դուք նայեք ընդդիմությունը, նաև այդ նույն հռետորաբանության շուրջ մնացել է հին մտածողության մեջ, այն որ ձևավորվում էին ուժեր, ամեն օր ուժեր էին ձևավորվում, ամեն օր հրաժարական էին պահանջում, վերջում դառնում էին բոլորը ծիծաղատեղ, մենք չենք գնալու այդ ճանապարհով, մենք այդ տեսել ենք, այդ տեսել ենք այն ժամանակ 13 թվին, հետո առաջ միշտ, երբ որ ես իրապաշտպան էի, բանտեր էի այցելում այդ քաղաքբանտարկյալներին, այդ ժամանակ եմ տեսել, անդադար տեսել եմ, հիմա կարող է մեկը փորձ չունի քաղաքական մի բան ասում, դե մարդը ասում, հարգում ենք իր ասածը, բայց դուք ուզում եք ասեք, որ այ որ ինքը ասում է այդ բանը, մենք պետք է վազենք, ասենք ճիշտ ասում, ասում է թողանի, մենք մեր ամենօրյա գործունեությամբ որտեղ որ պրոբլեմ կա, այդ պրոբլեմը բարձրացնում ենք, մենք հունիս ամսին տվել ենք հարցապնդում նախարարի հրաժարականի պահանջով, այդ հարցապնդման քննարկումը տեղի ունեցել հիմա, եւ այդ ամիսների ընթացքում են պրոբլեմներ կուտակվել, բայց վարչապետը գոհ է պլանավորած ում վարչապետը գոհ
Հասկացանք, մենք էլ դժգոհ ենք եւ իր աշխատանքից եւ վարչապետի եւ ինչ։ Դե ուն կոչ անում թողնանք էս սատարեն։ Այդ կոչը հաստատ մեզ չի արել։ Որտե՞ղ մենք process ենք նախաձեռնել, ու մեզ չի այդ կոչը արել։ Կոչ արել իրանց հետևորդներին, չգիտեմ, իրանց թիմակիցներին, թող սատարեն։ Եվի հայտարարությունից հետո նկատենք առայժմ չի արձագանքում իշխանությունը եւ համենայն դեպս Նիկոլ Փաշինյանի կողմից արձագանք չկա։ Դուք ասում եք, որ Ալիևի խոսքին չեք հավատում, համարելով տեղեկատվական պատերազմ, հա՞։ Այո, որովհետեւ ըստ էության նրա հայտարարությունը ես երեկ գնահատել եմ Սադրիչ։ Նա զբաղված է սադրանքներով եւ նաեւ Սադրիչ հայտարարությունն է այն, որ Հայաստանը պատրաստվում է հարձակվել իրենց վրա։ Այդ սոուսը կար այդ հայտարարության մեջ եւ հետեւաբար ուզում եմ ասել, որ ես այն պատմությունն ա, որ դուք ո՞ր արտգործնախարարին եք հավատում, հա, ես հավատում եմ հայ մարդկանց հայտարարություններին, Հայաստանի Հանրապետության պաշտոնական հայտարարություններին եմ ես հավատում։ Ինչ վերաբերում ա Ալիևի հայտարարությանը պատասխանում են, ուշ են պատասխանում, թե ոչ, այդտեղ էլ ես կարծիք ունեմ, բազմիցս մեր ԱԳՆ-ի հետ քննարկումների ժամանակ ասել եմ, որ պետք է լինեն պատասխաններ, բայց կա մոտեցում նաև ԱԳՆ-ում, որ իրավիճակներ կան, որ պետք չի մտնել տենց լեզվակռիվ խոսակցության մեջ։ Մոտեցում է, հիմա կարող է վաղը մենք լինենք իշխանություն, մենք այլ ձևով վարվենք։ Մեկը կարող է մի օրում պատասխանի, մյուսը երկու օրում, են մյուսը երեք օրում, են մյուսը ընդհանրապես առհամարի, այսպես կոչված իգնորանի այդ հայտարարությունը։ Կլինի հարց ու պատասխան խորհրդանում կառավարության հետ, մենք խմբակցությունից այդ հարցը միգուցե կտանք վարչապետին կամ արտգործնախարարին, տեսնենք ինչի չեն արձագանքում։ Կամ պատերազմը եւ ճշմարտության հատիկ չունի։ Դուք լիովին վստահում եք ՀՀ իշխանությունների արտաքին քաղաքականության հարցում։ Երկրկնում եմ ես չեմ կարծում, որ կա Հայաստանում իշխանություն եւ նաեւ եղել է իշխանություն, որը պատրաստվում է ոչ հայանպաստ լուծման գնալ Արցախի հարցում։ Երբ որ այդ կասկածը ձեր ասած այդ որ դուք կասկածում եք, ես չեմ կասկածում։ Հենց այդ կասկածը ես կունենամ, ես ձեզ ասում եմ, մի քանի րոպե այդ իշխանությունը կհեռացվի։ Բայց այս հարցը 20 տարիա շահարկվում է։ Այդ շահարկումն էլ եմ ես տեսել։ Ու միշտ է շահարկվել։ Հա։ Հենց հողերը, հանձնողները կգան, կխոսանք դրա մասին։ Այլ հարցեր հարգելի լրագրողներ։ Այն չանենք։ Այլ հարցեր կան։ Շնորհակալություն։